վերցնելով կողքիներին ցույց է տվել, այո, կարելի է չամաչել, որ քեզ ասում են թուրք, եւ շատ շատերը այսօր ուսս նայում եմ, այլևս չեն ամաչում թուրք Երևանից, այլևս իրանց համար դա տաբու չի, այլևս չեն ամաչում, ասենք, հարազատ եղբոր արունը ուրանալուց, որովհետեւ ասենք կա մի հատ Գեղամ Նազարյան, առնվազն մի հատ էլ են, Զիբիլի կատվի կողքը կա, ինչ որ մեկը, որ իրանց արյան վրա, երեխեքի արյան վրա կարիերա են կառուցում, ֆինանսական իմպերիա են սարքում, սա խորքային հարված ու վնաս էր մեր հասարակությանը, մեր հասարակության բարոյական շերտերին, բարոյական ստանդարտներին, պետք չէ ամեն ինչին նայել ուղղակի մատերի արանքով, որովհետև մենք պարտադիր չի ամեն ինչում ոստիկանից վախենալով չանենք հանցագործություն, եթե մի հասարակության մեջ միակ վախը ոստիկանից է, այլ ոչ թե հասարակական վերաբերմունքից չգրված օրենքներից, նշանակում է այդ հասարակությունը այլևս ամենավտանգավոր հասարակությունը, այսինքն եթե միտեղ չի նայեն ոստիկանը, այնտեղ ամեն ինչ հնարավոր է անել, իսկ եթե ոստիկանը նաև կոռումպացված է, նշանակում է ամեն ինչ կարելի է անել, հետո փողը տալ ու էլի անել, ահա թե ինչ արեց Փաշինյան Նիկոլը ընդամենը 8 տարվա մեջ, ես չեմ կարծում լինեն լուրջ սոցիոլոգներ, որոնք այս փաստերին նայելով չգոռան, որ մեր հասարակությունը վտանգի տակ է, որովհետև եթե վտանգի տակ է հասարակությունը, վտանգի տակ է նաև պետականությունը երկարաժամկետ իմաստով, որովհետև պետականությունը ումն է պետք, եթե չկա հասարակություն, պետականություն չի կարող լինել հասարակությունից դուրս, հասարակությունն է ձևավորում է պետականությունը, մարդիկ, մասնագետները, ղեկավարները, պետականության նպատակները ի վերջո, բովանդակությունը, եթե հասարակությունը Նիկոլա նման է,